Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք ազգագրական պարերի մասնագետ Գագիկ Գինոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գինոսյան։ Շնորհակալ ենք հարցազրույցի հերավերն ընդունելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Պարոն Գինոսյան, արմատներով Արևմտյան Հայաստանից եք։ Նաև շատ լավ գիտենք, որ Արցախյան առաջի պատերազմում գտնվում էիք մարտի դաշտում եւ պայքարում էիք հայրենիքի ազատագրման համար։ Ձեր մեջ այդ արմատները ինչ դեր են խաղացել, որպեսզի կարողանաք մարտնչել հանուն ազատության, եւ արդյոք դա վրեժով լի պայքար չի եղել ձեզ համար։ Գիտեք, վրեժ երևի թե դա մի քիչ ավելի անձնական, չնայած եւ ազգային վրեժ կարող լինել, սակայն ավելի շատ արդարությունը վերականգնելու եւ ազգային ապագան կերտելու, նոր պետականություն արարելու խնդիր կար, մղում կար, եւ կարծում եմ, որ այդ տեսանկյունից երբեմն սառը մղումը ավելի ճիշտ է, այդպես սառը մտքով, բայց վառվող սրտով, այսինքն փոցը սրտում, բայց սառը միտք է պետք, որպեսզի կարողանաս ճշգրտորեն անել այն առաքելությունը, ինչ որ քեզ բաժին է հասել ժամանակագրական առումով։ Եվ այդ տեսանկյունից կարծում եմ, որ այնուամենայնիվ նաև Արցախի պատերազմը պիտի նախաբանը դառնար Արմենիա Հայաստանի ազատագրման համար մղվող պայքարի, քաղաքական կամ ռազմական պայքարի, եւ ցավոք սրտի մեր ապիկար իշխանությունները այնպես արեցին, որ ոչ միայն մենք չկարողացանք ազատագրական պատմության Արցախյան էջը թերթել եւ բացել Արևմտյան Հայաստանի էջը, այլ նաեւ անընդհատ հետ շուրթվեցին դեպի Արցախ եւ անընդհատ կասկածանքի տեղ դրեցին եւ թույլ տվեցին, որպեսզի թշնամին զավթիչը, մեր հայրենիքի մի մասը գերեվարողը, նորից փորձի իրեն ավելի նպատակահարմար ձևով վերախմբագրել։ Պարոն Գինոսյան, իսկ ի՞նչն էր պատճառը, որ սկսված ազատագրական այդ պայքարը չուղորդվեց միջև Արևմտյան Հայաստան, այլ պարզապես ընթացքից ետ շրջվեցին եւ միայն սկսվեց Արցախի մասին խոսվել։ Ինչն էր իրական պատճառը ցեզ։ Կարծում եմ, որ այնուամենայնիվ միանգամից պայքարը շարունակել միգուցե եւ դժվար լիներ կամ անհնար, բայց այն խնդիրը, որ մենք չունեցանք ազգային իշխանություն երբեք, որոնք ազգային նպատակներ եւ խնդիրներ առաջ կքաշեին, եւ ընդամենը դեռ առաջին կոչվող ինչ-որ մարդկանց կողմից, ասում են, Արցախը ազատագրող նախագահ, դեռ այն ժամանակ հայտարարում էր, որ Արցախը մեզ պետք չէ, մեզ պետք է տնտեսությունը զարգացնել, եւ մենք Արցախի խնդրով չենք կարողանալու Հայաստանը ոտքի կանգնեցնել։ Իրականում ուղղակի դա դավաճանական մոտեցում է, եւ չգիտես ինչու իմ մեջ նստած է համոզմունքը, որ դա այնքան էլ պատահական չէ եւ ոչ թե այդպես ուղղակի իրերի զարգացումը ճիշտ չհասկանալու հետևանք է, այլ կանխամտածված այլ ճանապարհ ուղղորդելու։ Այս տեսանկյունից մենք երբևէ չունեցանք այն ղեկավարը, որը միջազգային աճաններում կբարձրացներ այնպիսի հարցեր, թե քաղաքական, թե ազգային եւ ազգի ինքնորոշման, այսպես մարդու ինքնորոշում կարելի է, մարդու իրավունքներ կարելի է, ազգային իրավունքներ գոյություն չունեն։ Բայց այդպես, իսկ ինչու, եթե մենք ազատագրել ենք Արցախը, եթե մենք օրվա փաստով ենք դա անցալում, իսկ ինչու չի անցալվում դա։ Եթե մենք ասում ենք, դա պատմություն է, հիմա ով պիտի դրա ետևից գնա, ինչ պատմական զարգացումներ է ունեցելու։ Կարծում եմ, որ մեր ամենաչկայացած ոլորտը անկախ Հայաստանի դա դիվանագիտությունն է, որտեղ դիվանագիտությունը բացի պարտություններից եւ ողակի դիվանագետները հիմնականում բոլորին չվիրավորեմ, բայց հիմնականում արտասահմաններում իրենց կայքի կահ կարասու, իրենց ունեցվածքի մասին հոգալուց զատ ազգային պետական խնդիրներ լուծելու լծվածել չէին։ Այս տեսանկյունից երևի թե իրենք էլ մեղավոր չեն, որտեղ երևի թե
այդպես Մոսկվայի պարագայում ասում են Կրեմլից էր դա ուղղորդվում, հիմա Բաղրամյան 26-ից էր դա ուղղորդվում, որ հնարավորինս այդպես անհստակություն լիներ մեր արտաքին քաղաքականության մեջ, երբ որ ներսում մարդիկ կային, որոնք բարձրացնում էին Վիդրո Վիլսոնի իրավարար վճիռը, այստեղ երևի թե երևում այդ իրավարար վճռի սահմանները, մարդիկ կային, որոնք բարձրացնում էին Լենին Քեմալ Աթաթուրք պայմանագրի անիրավական լինելու փաստը, այսինքն Կարսի կամ Մոսկվայի պայմանագրերը մերժելու փաստը, բայց մեր իշխանությունները դա անհատների կողմից, բայց մեր իշխանությունները երբևէ անգամ չբարձրաձայնեցին միջազգային ացաններում, և այդ խնդիրը երբևէ չբերվեց միջազգային օրակարգ, դա ներքին խոհանոցի այդ սեփական յուղի մեջ տապակվելու պրոցեսեր իրականանում։ Եվ կարծում եմ, որ այսօր էլ առանձնապես չենք տարբերվում դրանից, և այսօր էլ մենք այդպես կոնֆորմիստական, հարմարվողական քաղաքականություն ենք վարում, իսկ նժդե ասում էր, այնքան ենք կրացել, որ ով ուզում մեզ թամբում է, և մարդ է թե անասուն սկի հարց ու փորձանող չկա, մենք շարունակում ենք կրանալ, մեր շարունակում են ավելի մեծ բեռներ բարձել։ Դրա համար կարծում եմ, որ մեր երկրի ամենաանտեսված հասկացողությունը դա ազգն է, և պետք է հիմա ազգին ոտքի հանել, որովհետև բոլոր իշխանությունները մանիպուլացրել են, խամաճիկացրել են ազգին, ընտրակեղծիքներով, թե ահուսարսապ տարածելով, թե խաբեություններով, թե կեղծ օրակարգներ հրապարակ բերելով, և անընդհատ ազգ հասկացողությունը այդպես փշուր-փշուր է արվել։ Հիմա պետք է ազգ հասկացողությունը վերածնել, վերադարձնել ասպարես, և քաղաքական սեղանին դնել, ոչ թե զոհասեղանին դնել ազգին, ինչպես արվեց վերջին պատերազմում, այլ քաղաքական սեղանին դնել ազգի ոգեղեն ուժը, ազգի գաղափարական ուժը և ազգի կամքը, սեփական ճակատագրին դեր կանելու կամքը։ Պարոն Գինոսյան, դուք նշեցիք դիվանագիտության մասին, իհարկե դրա թույլ լինելը Հայաստանի Հանրապետության համար, դա յուրաքանչյուր քաղաքացու կարծես թե պարզ է, բայց դիվանագիտ ուղղակի, որովհետև թույլ չի, դա ուղղակի բացասական ընթացակարգ տանող դիվանագիտություն է, թույլը էլ ինչ-որ պլյուս 0.1 է ենթադրենք, 1.1-ի մեջ, բայց այստեղ մինուս կարելի ասել անսահմանության հասնող, որովհետև դա խաբեություն է ազգի նկատմամբ, որովհետև ազգը մտածում է, որ ինքը դիվանագիտություն ունի, դե ոնց կարող է, ասենք սկսած մանր մուներ դժվագներից եմ ասում, Անգլիայում բրիտանական թանգարանում Հայաստանի, պատմական Հայաստանի տարածքի բոլոր այդպես թանգարանային նմուշները նշված է որպես հնագույն Թուրքիայի հուշարձաններ, և երբ որ դիմում ես դեսպանատուն, ասում են, դուք եք տեսել, դուք էլ բողոք եք, այդպես, և մինչև երկար պայքար չի մղվում, մինչև պատմության ինստիտուտի ակադեմիկոսներ չեն ներառվում, և տարբեր մարդիկ այսպես հզորանում է, ձենագունդը մեծանում է, նոր պատկերացրեք, որ հաղթանակը առանց պետական ուժերի էլ կայանում է, բայց պետությունը միևնույնը չկա, միևնույնը պետական դիվանագիտություն գոյություն չունի, ասենք, որ մենք ազգային դիվանագիտությունից էլ թույլ ենք, որովհետև երբեք չասենք, բայց 1000 տարուց ավել դիարժեք պետականություն չունենալու, մենք ուղղակի հնարավորություն էլ չենք ունեցել այդ ասպարեզում փորձառություն ձեռք բերելու և լուրջ դիվանագիտներ կրթելու, ինչպես ասենք արևան երկրները, բայց ամեն դեպքում ես ուղղակի կուզեի շտկել, որ ոչ թե թույլ, այլ բացական դիվանագիտություն է, որտեվ դա հակահայկական դիվանագիտություն է, ինչ որ տարվել է 30 տարի շարունակ, և որևէ պետության մեջ, ասեք, որտեղ է հայանպաստ քաղաքականություն տարվել, կամ թեկուզ Եվրոխորհրդարանում, կամ Միացյալ Ազգերի կազմակերպությունում, որևէ տեղ պետությունը որպես այդպիսին, այսինքն մեր արտգործնախարարությունը որպես այդպիսին երբևէ հայանպաստ դիվանագիտություն չի ունեցել, իր վեկտորը հակազգային է եղել, հակահայկական է եղել։ Ձեր նշած այդ դիվանագիտությունը երբ պարտվեց, սկսվեց պատերազմը։
Դիվանագիտությունը վաղուց էր պարտվել։ Ուղղակի այստեղ նաև եկանք մի հանգրվանի, երբ որ թշնամին 2016 թվականին արդեն որ պատերազմը կարողերա սկսվեց, դա արդեն ցույց էր տալիս, որ մենք դիվանագիտության իսպարտ բացակայություն ունենք կամ հակառակ հակադիվանագիտություն ունենք, սակայն այն ժամանակ հասկացան, որ հայ մարդու մեջ խնդրություն այնքան է, որ նույնիսկ երբ որ հրամանատարը հրաման է տալիս նահանջելու, զինվորը չի նահանջում, երբ որ նույնիսկ զենքը ձեռից խլել են, մարդը բահով է անօթաչու թռչող սարքին խփել եւ այլն, եւ թշնամին ավելի լրջորեն նախապատրաստվեց, թշնամին նույնիսկ այս պարագայում չկարողացավ մենակով այդ հարցը լուծել, երբ որ եւ բնակության քանակով մեր երրապատիկն է եւ բյուջեի քանակով երևի մեր տասնապատիկը, եթե ոչ ավելին, բայց ինքը հասկացավ, որ միևնույն է, առանց մեծ ողմակա պետության հնարավոր չէ դա անել, բայց Թուրքիան էլ եկավ, միևնույն է, ինքն էլ չբավարարվեց, բերեց Սիրիայի վարսկան մարդասպաններին, չգիտեմ, տարբեր երկրներից մոլագար այդպես կրոնավորներ, կրոնական մոլագարությամբ տարապող ինչ-որ մարդիկ, որոնք պատկերացրեք ձեր կարծիքով ինչի վարչապետը նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը հայտարարեց համաձայնագրի մասին։ Իմ համոզմունքով, որտեղ հասկացան, որ միևնույն է, ազգին չեն կոտրել։ Հայկական ոգին։ Եվ սա դավաճանական դիվանագիտություն էր կրկին անգամ, այսինքն որտեղ 44 օր հետո 4 պետություն կամ 3.5 պետություն կամ այսպես ողմակախմբեր, այն որ գայլերը գիտեք ոնց են, երբ որ արյան հոտ առնում են, վազում են։ Եվ եթե հանկարծ այդ արյան հոտը նույնիսկ սեփական ողմակի գայլերից մեկին լինի, մենք խժռելու են, որտեղ իրենց բնազդ է դա, իրենք արյան բնազդ ունեն։ Դա ավելի շատ թուրքական պետությանը հատուկ հենց դիվանագիտական քայլ է նաև, հենց գայլի հոգեբանությունը, ինչքան տալիս ես, այնքան գալիս է, այնքան ուզում է։ Հենց այս նույն փաստը այն է, որ նույնիսկ ինչի սա ուզում եմ հատուկ ընդգծել, որպեսի ազգը հայոց թերաժեկության բարդույթի մեջ չընկնի, որ ինքը պարտվել է, իրեն դավել են թիկունքից եւ այն այսպես զին, որ մենք փրկեցինք 25,000 զինվորներ, կներեք, 25,000 զինվոր կանած պահում էր հայրենիք, դուք իրենց հավատ կդավաճանեցիք, որտեվ ինքը հավատում էր իր երկրին, հավատում էր իր ոգուն, հավատում էր իր ազգին եւ շարունակում էր կռվել ի տարբերություն ձեր նման տականքների, որոնք հանձնում էին երկիրը։ Այսինքն 44 օր անց, երբ որ 44 օր մի քանի պետություն իրար հետ չկարողացան կոտրել հայ կամքը, հայ դիմադրողականությունը, ներսից դավվեցինք, որովհետև ով եկավ հետո այդ ստորագրելուց հետո, վստահաբար ինքն էլ էր մասնակից այդ դավադրությանը, բայց ինքը հերվից նպաստում էր, որ մենք ծնկի գանք։ Եվ այսինքն գերտերություններ տարածաշրջաններում, այսպես հզոր դիվանագիտություն իրենց կարծիքով հզոր, որովհետև հզոր լինում է արյուծը, ոչ թե գայլավողմակությունը, իրենց տեսակետով հզոր ողմակային մտածելակերպով, որ մեկնել լինում են գայլեր, որոնք կռիվ են անում, եւ լինում են բորենիներ, որոնք հերվից սպասում են, թե գայլը երբ է կշտանալու, այն վերջի պատառն էլ ինքը տանի, այդ սպասող ազգն էլ ծնկի է գալու, որովհետեւ ինքը ոչ վեհ պահվածք է ունեցել, եւ ծնկի են գալու նրանք, ովքեր փորձեցին հային թիկունքից խփել, որովհետև մենք այդ ազգը չենք եւ ցեղասպանությունն էլ դրա համար ենք վաստակել, որովհետև հավատացել ենք, որովհետև մեզ անընդհատ կերակրել են սուտ խափեությամբ, չգիտեմ, սուտ երդումներով, այդպես վստահությամբ, որ մենք կգանք, մենք ձեզ, եւ մենք ինքնապաշտպանությունից զուրկ ենք դարձել, մենք կորցրել ենք ինքնապաշտպանական բնազդը, բայց նույն ազգը 15 թվին ցեղասպանվելուց հետո 18 թվականին պետականություններ կերտում մենակով, ոչ ռուսի օգնությամբ, ռուսն էլ թողեց փախավ այստեղից, եւ բոլորը փախան, անգլիացին ասեց նավերը չեն բարձրանա Արարատ լեռը, ֆրանսիացին Կիլիկիան դավեց փախավ, եւ այսպես բոլորը, ոչ մեկ չկար, եւ այս պարագայում ազգը երկնեց, որտեղ մի կաթողիկոս
հրաժարվեց փախնել եւ լքել վեհարանը, որովհետեւ մի կապիտան Գուրգեն Տերմովսյանց ասեց ձեր հրամանը նահանջելու դավաճանություն է, գեներալին Նազարբեկով կոչվող գեներալին, որ այդպես էլ չկարողացավ իր այդպես կայսերապետական այդ ստրկամտությունը հաղթահարել եւ Նազարբեկյան դառնալ, որտեւ ինքը կայսերական գեներալ էր, ինքը ազգի գեներալը չէր։ Եվ սրանք էլ որ կան, 90%-ը գեներալների, սրանք էլ ազգային գեներալներ չեն։ Սրանք էլ փողի գեներալներ են, ովքեր միայն փողի համար են։ Սա ապացուցել է պատերազմը, որովհետեւ 18 թվականին, 20 թվականին, երբ որ կարս ընկնում էր գնդապետ Մազմանովը, Մազմանյանը ինքնասպան էր լինում իր արժանապատվության համար, որևէ մեկ գեներալ ինքնասպան չեղավ։ Եվ դեռ մի քանիսը ինձ ասում են, մենք էլի կարող ենք կռվել, դա ժողովուրդը չկռվեց։ Իսկ նժդե ասում է, որտեղ ավարտվում է լավ զորավարը, այնտեղ սկսվում է վատ զինվորը։ Եվ այդ բոլոր վատ զինվորները վատ իշխանությունների եւ վատ զորավարների հետևանք են։ Պարոն Գինոսյան, այ ինչպես ստացվեց, որ այն իշխանությունը, որը որ ստորագրեց այդ համաձայնագիրը, կարող ենք ասել նոյեմբերի 9-ին, դրանից հետո նորից եկավ իշխանության եւ այժմ դեմարկացիայի եւ դելիմիտացիայի հարց են բարձրացնում եւ այնպիսի սահմանային եզրույթներով, որոնք որ անընդունելի են, կարող ենք ասել նաեւ ողջ հայության համար, քանի որ հենց նույն խաղաղության համաժողովի ժամանակ մենք արդեն իսկ ունեինք պատրաստի փաթեթ ոչ սովետական միության իհարկե, իսկ այժմ շրջանառվում է սովետական միության սահմաններով փաթեթը, մենք ինչ կապ ունենք սովետական միության հետ այս դեպքում, ինչպես կարող է սահմանազատումը եւ մենք չգիտեմ, բայց իշխանությունները կարծում եմ երբեք սովետական միությունից դուրս չեն եկել։ Ես ասում եմ, որ սա նեոկոմունիստներ են եւ երբեւե ուրիշ մարդ չի եղել Հայաստանում իշխանության, բոլորը եղել են դրածոներ եւ բոլորը վարել են հետ խորհրդային կամ հոմոսովետիկուս դիվանագիտություն եւ վարել են այն դիվանագիտությունը, որը իրենց հրահանգվել է, եւ որևէ մեկ դիվանագիտություն, որը ներքին վեկտոր ուներ, այսինքն սեփական այդպես տեսլականներ, ազգային նպատակների վեկտոր ուներ, նման իշխանություն չեն կունեցել։ Ասեք, որ իշխանության օրոք է ազգային նպատակներ դրվել։ Ասեք, մեկ ազգային նպատակ, որը հնչեցվել է պետության կողմից, որևէ մի իշխանության կողմից, ասեք մեկ նպատակ։ Չկա նման իշխանություն, չի եղել եւ բնականաբար սա էլ կարծում եմ, որ նույնիսկ Բաքվից չի գալիս այս հրահանգը եւ նույնիսկ Ստամբուլից կամ Անկարայից չի գալիս այս հրահանգը, եթե հորդորվում է խորհրդային սահմաններ, ուրեմն ենթադրենք, որտեղից է գալիս այդ հրամանները եւ ինչ է հետագա քայլերը եւ ինչի համար է այդ սահմանները, որտեվ այն ժամանակ էլ պատահական սահմաններ չեն եղել, չէ՞։ Ձեզ թվում է, որ այնպես դրեցին, ասին լավ, այս խնձորից տանձը ձեզ, այնտեղ հստակ կայսերապետական որոշումներ է եղել, որտեղից պիտի անցնի հրամանը, բանը, սահմանը, եւ ըստ այդմ հրամանները է կատարվել, եւ սա շատ դեպքերում կարող է նույնիսկ Բաքվին ձեռնատուչի, որտեվ կայսերապետական հրամանը նրա համար է, որ պետությունները իրարից կախվածության մեջ պահեն, որովհետեւ հանկարծ մեկը, եթե նույնիսկ հանդգնի փոխվել իրենից եւ հանդգնի ինչ-որ լծակների ձերբազատվի իրեն կառավարող, ինքը կողքի հանրապետության հետ խնդիր ունենա, մյուս կողքի հանրապետության հետ կամ արտաքին մի հարևանի հետ, այսինքն այս սահմանները, չգիտեմ, տնտեսական գոտիները, հանքերը, հանքարդյունաբերությունը, չգիտեմ, բոլոր այնպես է խճճած իրար մեջ կապ կպած, քար կապած, որ եթե հանկարծ ինչ-որ մեկ ուզում է դուրս գալ, ինքը հասկանում է, որ եթե ձեռքն էլ ազատ է, ոտքը կապված է, եթե ոտքը ազատ է, ուրեմն աչքերն է կապված եւ այլն, այսինքն սա էլի կայսերապետական մոլուցք է եւ կայսերապետական այն կորցրած հնարավորությունները վերադարձնելու իղձ է, որտեւ մենք սա տեսել ենք, 17 թվականին հեղափոխությամբ հոկտեմբերյան, երբ որ Ռուսաստանը հայտարարեց, ցարական Ռուսաստանը, որ հեղափոխվեց եւ դարձավ բոլշևիկյան, հայտարարեց, որ իրեն Անդրկովկասը հետաքրքիր չէ եւ ինքը ձերբազատվում է Անդրկովկասից։
Այստեղ սկսվեց ամենաթողություն, ով ում ինչ կուլեր հասնում, տալիս էր, հետո Թուրքիան հարձակվեց Անդրկովկասի վրա, մենք պայքարեցինք և հաղթեցինք Թուրքիային, այդ ժամանակ, երբ որ մենք սպառվել էինք Թուրքիայի դեմ պատերազմով, բայց հաղթել էինք ու պետականություն էինք կերտել 18 թվականին։ Որ Ռուսաստանը ճանաչեց մեր պետականությունը։ Դե ստիպված էր։ Այնպես չի, որ 91 թվին չճանաչեցին մեր անկախությունը։ Փաստաթուղթը մեկ բան է, իսկ ներքին մղումը, ներքին համոզմունքը, որ դա ժամանակավոր խաղ է, որպեսի գան վաղը քեզ նորից դրկացնեն, որտեղ եթե ասեն ոչ, հիմա մենք եւ այլն, դու շարունակելու ես պայքարը, դու չես կորցնելու քո պայքարունակությունը, չես կորցնելու քո պայքարելու կամքը, եւ դու մշտական գտնվելու ես ազգային հոգեբանությունը, դառնալու ես պայքարի հոգեբանությունը, բայց քեզ դրեցին թմբիրի մեջ, չէ, թուրքերը չեն հարձակվի, չէ, ռուսները մեզ գալու են օգնեն, բա ռուսական զենքը, բա ով թույլ կտա համաշխարհային հանրությունը, եւ մեզ այսպես հաշիշե բարձը գլխի տակ դրած։ Ոչ միայն մանիպուլացրեցին, մեզ դրեցին բանի այդպես հոգևոր թմբիրի մեջ եւ ոգեղեն գաղափարական թմբիրի մեջ, եւ ձեզ թվում է, որ ինչ որ մի գեներալ, որ ասում են նավթը կերել էին, բենզինը, բանակի այս, չգիտեմ, հրթիռները, ձեզ թվում է իշխանությունները տեղակ չէին։ Իսկ ես համոզված եմ ավելին, որ իշխանությունը ոչ մեկ էլ բանտում չի։ Իսկ ես համոզված եմ, որ իշխանությունն է հրահրել այդ թալանը, որտեղ իրեն հրահրվել է, իրեն թելադրվել է թուլացնել հիմքերը, թուլացնել ոչնչացնել բանակ, որը երբեք էլ ազգային գաղափարախոսությամբ զինված չի եղել։ Պարոն Գինոսյան, այժմ իշխանությունը կարող է մոտ ապագայում նույնպես, քանի որ նման խոսակցություններ կան, վճռել կրկին 1.5 ազգի ճակատագիր, համայն հայության ճակատագիրը, ինչպես օրինակ ժամանակին, երբ դաշնակցությունն էր իշխանությունը, Ալեքսանդրապոլի պայմանագիրը ստորագրվեց, Բաթումի պայմանագիրը, այ ինչպես հիմա կարող ենք դեմն առնել այն արհավիրքի, որը կարող է մեզ սպասվել, եթե ստորագրվի ինչ-որ մի բան, որը որ հայանպաստ չէ, ազգանպաստ չէ։ Նախ ասեմ, որ այն ժամանակ այսպես մեկնաբանվում էր, որ կապի միջոցները շատ վատն էին 20-րդ դարի սկզբին, եւ հատկապես Բաթումի պայմանագիրը մենք ստորագրել ենք, չիմանալով, որ Սարդարապատում հաղթում ենք։ Այսինքն դա ասում են, որ ոչ տեղեկացված լինելու հետևանք է։ Հիմա ղեր տեղեկացված լինելու հետևանք է, բայց մենք միևնույնը պարտվում ենք, միևնույնը, կամ ասենք Մղթարս պարապետի Դավիթ Բեկի պատերազմի ժամանակ ազատագրական, ոնց էր Մելիք Ֆրանգյուլը բացում դարպասները թշնամու դեմ։ Այսինքն ազգը մարտնչում է, մեկ տականք որոշում է, որ ինքը պիտի այդպես հարևանի հետ բարեկամություն անի։ Չգիտեմ, այս մի խնդիր է, որ ես չեմ կարող ասել, որ ոչ, այս իշխանությունները նրանք չեն, Մելիք Ֆրանգյուլ են, սրանք էլ նախորդն էլ, դրա նախորդն էլ, և իրենց երեսին եմ ասել, իրարից ոչ հեռու Սյունիքում գտնվում են երկու շիրիմ, երկու շիրմակար, Մղթարս պարապետի շիրիմը և Մելիք Ֆրանգյուլի։ Մղթարս պարապետի շիրիմին 300 տարի անց գալիս են, խոնարհվում են, ծնկի են գալիս և երդում են տալիս ծառայել հանուն հայրենիքի, հանուն ազգի, իսկ Մելիք Ֆրանգյուլի գերեզմանը, որ Սյունիք գյուղի կողքն է գտնվում, ես նաև ճանաչում եմ մարդկանց, ովքեր անձամբ այդ պրոցեսը կատարել են, ասում են, որ ես երեխայի գնում են գերեզմաններ, նախ իրան գերեզմանից դուրս են թաղել և թույլ չեն տվել, որ ցանկապատեն, և ամեն գնալուց ասում են մի հատ թրի քարի վրա կեղտոտի, հետո գնան գերեզմաններ, չունենաք էլ գերեզման, կեղտոտելու են ձեր գերեզմանը, վախեցեք ազգից, որովհետև ազգը ունի հիշողություն և ազգին սպանել անհնար է, ազգը ապրելու է իհեճուկս ձեզ, ազգը զորեղանալու է, ոտքի եք անելու, ինչ կան էլ ջարդեք, եթե այդքան տգետ եք, չեք ուսումնասիրում, կարդացեք Լորենս Արաբացու, մեր ազգին չեք կարողանալու, և երբ որ ասում են թուրքերը հայկական հարցը լուծեցին, ասում են ծիծաղելի բաներ, մի ասեք, թուրքերը այդքան չկան, որ հայկական հարցը լուծեն, չեք լուծելու հայկական հարցը, հայկական հարցը դառնալու է պատասխան ձեր տականկության և ձեր գերեզմանների կեղտոտվածության։ Ինչ վերաբերվում է կդավեն թե չէ, հավանաբար կդավեն, 90%-ով այդպես համոզմունք կա, որ կդավեն, որովհետև մարդիկ, որոնք իրենց մաշկից բացի ուրիշ զգացողություն չունեն,
այսինքն սեփական ստամոքսի եւ սեփական մաշկի մեկ էլ նստատեղի, ինչքանով է հարմար, ինչքանով է բազկաթորը։ Ազգապաշտությունը վերափոխվեց անձնապաշտության։ Շուտ այդպեսի վեհ բառեր կարծում եմ իրենց պարագայում օգտագործել պետք չի, որտեղ ես չեմ տեսել ազգապաշտություն։ Ասեք մեկ երկրի ղեկավար, վարչապետ, չգիտեմ, ասեք մեկը, որ ելույթի ժամանակ ազգային հիմնախնդիր է բարձրացրել։ Ես նույնիսկ մեկին խնդրել եմ նախորդներից, ասում եմ, ձեր ամանորյա կամ անկախության տոնի ելույթին կարևորեք հայոց լեզվի եւ հայ մշակույթի դերը։ Գիտեք ինչ պատասխանեցին։ Ազգային մշակույթը մրցունակ չէ։ Ասեմ, կներեք, ում հետ եք մրցում։ Ասի փառք ասո, որ ձեր օրոք չի ծնվել Մաշտոցը, այլապես մենք այբուբեն էլ չենք ունենա, որովհետև կասեիք, ազգային այբուբենը մրցունակ չէ։ Տգետներ, որովհետև բոլոր այբուբենները մեռել են, մնացել է Մաշտոցինը։ Ամբողջ աշխարհը մի այբուբենով, մի լատինատառով է գրվում, հայի համար մնացել է ազգային ինքնություն։ Մաշտոցը, Մաշտոցյան այբուբենը, ոսկեղենիկ մեր լեզուն, եւ մնացել է այդ երկաթագիր հայերենը, որը սուր է եւ վահան է ազգի համար, եւ չեք ոչնչացնելու, որտեւ մենք ունենք զրահը, որ կոչվում է հայոց այբուբեն, հայոց ինքնություն, հայ մշակույթ։ Փորձեք ազգին ոտատակ տալ։ Հիշեք, որ երբեմն փոխվում են դերերը եւ դուք չեք ճողոպրելու։ Եվ անգամ եթե դուք մազապուրս լինեք, օտար ափերում ապրեք, օտար ափերում էլ սատկելու եք, բայց մեզ ձեզ միևնույն է ոչ մեկ չի կարողանալու արգելել մեզ, որ ձեզ դատենք։ Մեշան ասում է, ձեզ դատելու ենք մենք խնդերս, դատելու ենք ծմա, մահից հետո, բայց դատվելու եք ու հավիտյան դառնալու եք մելիք ֆրանգյուլներ։ Ինչ վերաբերում է փրկության բանաձևը ազգին ինքնաճանաչման բերելն է, որտեղ մեզ պարտվեցրել են անընդհատ ասելով, որ մենք տկար ենք, մենք իզորու չենք, այլ մենք եթե փրկարար այդ թուղթը չլիներ, մեզ շրջապատելու են, կարողանում են թող շրջապատեին։ Դավաճանված անգամ ազգը չեր կոտրվել, դավաճանված սեփական ներքին խժդժություններով, երբ որ ներքին պայքարում նախկին ու ներկայիններս փորձում էին պատերազմի բովում իրենց շագանակները կռվից հանել ազգի ձեռքերով, հերոսների ձեռքերով, այդ ժամանակ անգամ ազգը ծնկի եկած չէր, վախեցեք, անկեղծ եմ ասում, պիտի վախենան, որովհետև ոչ Լեոնիդն է զոհվել, ոչ Մոնտենը զոհվել, բոլորին դուք դավադրաբար սպանել եք, բայց մարմինն եք սպանել։ Նրանց ոգին է, որ կռվում էր 20 թվականին, նրանց ոգին էր, որ տղերքի մեջ էր, նրանց ոգին էր, որ Արմենա Կուրֆանյան էր ծնում կամ Ռոբերտ Աբաջան, նրանց ոգին չի մեռնելու, ի տարբերություն ձեզ սատկած ոգիների, որ կենթանի մարմիններում սատկած, ոչ թե մեռած, սատկած ոգիներ ունեք, նրանց ոգիները չեն մեռնելու, եւ նրանց ոգիները ձեզ դատավարտելու են, ձեզ դատաստանը իրենք են, ձեր վճիրը իրենք են կայացնելու։ Եվ ձեր վճիռները կա, մնում է իրագործել։ Կան այդ դահիճները, ազգային ինքնություն կրող, ազգային արժե համակարգ կրող դահիճները կան, ձեր ասած վրիժառուները կան։ Եվ ուզում եմ այն դրվագը հիշել, որ երբ որ գալիս են մասնագիտությամբ դահճին, գումարը տալիս են, որպեսի միլեդի գլուխը կդրի, ասում է, ում պիտի սպանեմ, որ բացատրում են ու ինքը հասկանում է, ասում է, ես կսպանեմ այդ փողը, գցեք ջուրը, ինձ վճարը պետք չի, մենք անվճար պատժելու ենք, եւ ազգի իրավարար, ազատարար, ոգեղեն ինքնություն ունեցող բազուկը պատժելու է առանց սպասելու ինչ որ հատուցման, պատժելու է հատիկ առ հատիկ բոլոր դավաճաններին, սկսած առաջինից մինչև վերջին, լինելու են Նյուրնբերգ, հայկական Նյուրնբերգ, Շուշիում, գալու է օրը, մի վախեցեք, որտեվ այդ օրը հեռու չէ, եւ այդ օրը ընդամենը ազգը ինքն իր մեջ երկնելու մի հատ նորից դավթի օրն է։ Հիմա շատ կարևոր դեր է մտավորականության դերը, երբ որ Դավիթը խարդավանքով
Մսրամելիքի խարդավանքով ընկնում է փոսը եւ մտածում, որ ինքը մեռած է, ցենով ոհանը երազը տեսնում եւ հելնում հերվից գոռում է. «Դավիթ, ել, մի հատ քեզ թափ տուր»։ Մտավորականը պիտի հիմա ազգին, որը Դավիթն է, մի հատ ձեն տա, որ այդ ազգը մի հատ զարթնի ու իր բազուկը զգա, եւ հետո իրավարար թուրքեցակին գալու է։ Մորնել ենք ներելու, բաշխելու ենք զարկը, քրոջնել ենք բաշխելու, բայց վերջին զարկը ուղակի մեջտեղից, եւ մի էպոսագետ ասում է, որ դա պատահական չէ, որ ասում է ուղիղ երկու կես եղավ, որտեվ դա վրեժ էր եւ դա ազգի հարցը լուծելու ձև էր եւ ոչ թե սովորական սպանություն։ Մարդը մեջտեղից ու երկու կես պիտի լիներ ու վերջնականորեն վերջանար։ Մենք այդպես ենք պատժելու Դավթին վայել, եւ Դավիթներ միշտ կան, եղել են, եւ այդ բազուկը իրավարար վճիռը կհասնելու ազգի մեջ անթեղված է։ Ուղղակի պետք է մտավորականությունը մի քիչ ճիգ թափի, խոնարհվի այդ կրակի առջև, ու մի փոքր իր շնչից շունչ տա, որ նորից բոց դառնա այդ անթեղված, այդ մլմլացող կրակ, այն որ մոխիր կարծես թե մոխրացող, մի հատ շունչ է պետք տալ, եւ նորից լինելու է, ամեն ինչ ինչ որ պատիվ է բերել ազգին, եւ ոչ 91 թվականին անկախության եւ 88 թվականից սկսած պայքարի մինչեւ 94 թվականին դավաճանված հաղթանակը, ոչ այս պատերազմում երբեք պետությունը մասնակցություն չի ունեցել որպես այդպիսին, եւ մենք հաղթել ենք ի հեճուկս պետականության, եւ պետությունն է կանացրել հաղթարշավը 94 թվականին, առաջին կոչվող նախագահն է կանացրել հաղթարշավը եւ այդ փաստաթղթի մեջ դրել հիմքը երեկվա պարտության 20 թվականի, որտեղ այդ փաստաթղթի մեջ գրված էր, որ Արցախյան հիմնախնդրի կարգավորման հետ մեկտեղ 7 շրջանները վերադարձնել Ադրբեջանին։ Եվ նախորդ նախագահն ասում էր, Աղդամը իմ հայրենիքը չէ, դրանից նախորդը չգիտեմ ինչ էր գորգրում, կամ Արցախն էր բանակցային սեղանից անում։ Բոլորը իրենց դավաճանության բաժինն ունեն եւ բոլորի նկատմամբ արդար պատիժը ամեն մեկը իր դահիճը ունի, իրեն սպասող դահիճը կա, եւ այդ օրը հեռու չէ։ Պարոն Գինոսյան, թերևս եզրափակելով մեր այսօրվա հաղորդումը, այսօր մեր երիտասարդներին ազգային ինքնաճանաչողության ճանապարհին ինչն է պակասում։ Գիտեք, երբ առաջին անգամ դեռ ուսանող էի, դեռ Արցախյան ազատամարտ այսպես նոր խմորումների մեջ էր, առաջին անգամ հանդիպեցի Վազգեն Սիսլյանին եւ հարցրեցի, իսկ ինչպես կարելի է ընդգրկվել ասալայի կազմում։ Մի խորհրդավոր պատասխան տվեց. ասալան, ասալատանող ճանապարհը երկկողմանի ճանապարհ է, այսինքն ասեցի, այսինքն ինչ է նշանակում երկկողմանի, ասես դու քայլի ճիշտ ճանապարհով քեզ ասալան կգտնի։ Ձեր ասած ճանապարհը երկկողմանի ճանապարհ է, նախ այդ երիտասարդը պիտի ցանկություն ունենա այդ ճանապարհը քայլելու եւ իրեն կգտնեն։ Նոր Լեոնիդ Ազգալջանը կգտնի, նոր Թաթուլ Կրպեյանը կգտնի, Սիմոն Աչիկյոզյանը, Մոնտեն կգտնի, ով կգտնի, կգտնեն իրենց։ Ընդհանրապես պետք է կամք ունենալ, արժանապատվություն ունենալ այդ ճանապարհը քալելու, արևմտահայերեն ասած, որովհետև այդ ճանապարհը դյուրին ճանապարհ չէ, դեպի գագաթ տանող ճանապարհները գորգապատ չեն լինում։ Գորգապատ լինում են դեպի նախագահական տանող ճանապարհները, որից չեն կարողանում հրաժարվել հետո պալատականները, եւ իրենց թվում է, որ իրենք օշտված են կամ օրհնյալ են, իրականում գագաթներին լինում են աստվածային մարդիկ եւ ոչ թե պալատական, որտեղ դրանք շատ կարողանում են հաղթահարել։ Նրանք ովքեր կամք ունեն, ոչ թե կարողանում են, որտեղ կարող են բոլորը։ Ես 3 անգամ Արարատի գագաթին եմ եղել եւ ինձնից զորեղ երիտասարդը մնացել է ստորոտում, ասել է, ես չեմ գա, ես չեմ ձգի։ Դա նաեւ ներքին կամք է, ներքին վճիռ է, ներքին արժանապատվության գիտակցում, ասում են, ոնց Արարատի ստորոտում մնում ես, Արարատի ստորոտում էլ չէ, հասել ենք 4200 մետր եւ ասում են, այլևս չեմ գա, մնացել է 1000 մետր, 1000-ից էլ քիչ, 5165 է Արարատ, ասեմ, ոնց տղա, դու հասկանում ես, ինձնից երիտասարդ, առույգ, ակտիվ, մի քանի ժամվա ճանապարհ է մնացել,
ասեց, ոչ, ես չեմ կարող։ Այսինքն այդ տեսակը չի գալու նոր երկունք ապահովելու, այդ տեսակը չի գալու նոր արևածագը բերելու հայոց աշխարհին։ Գալու է նա, ով իր կամքին, իր զորությանը ի հակառակ, իր կամքով ուղղորդվող, բայց դրա այդ մեկտեղ 60 անց մի կին կար, որը եւ աստմատիկ էր եւ սրտի խնդիր ուներ։ Եմ մենք իրեն օգնել ենք, որպեսի բարձանա, իջնելուց հետո խոստովանել է, որ իր սրտի բժիշկը ասել է չգնաս, որտեղ մեռնելու ես Արարատի գագաթին եւ մյուսներին բեր դառնաս։ Բայց այդ մարդը երազանք ուներ Արարատի գագաթին լինել, այդ մարդու հոգին գագաթում էր եւ այդ մարդը իրականացրեց իր երազանքը։ Այս տեսակն է, որ գալու է եւ նոր արևածագ է բերելու, այս տեսակը, որը ինքը գիտի ճանապարհը, ինքը գիտի իր կամքը, ունեց զորությունը, ներքին մղումը եւ ընդամենը մի փոքր ուղղորդում եւ այդ տեսակը ոտքի կանելու, այդ տեսակը ելնելու է գագաթ։ Իսկ այն պալատական այդ ներքին խարդավանքներով զբաղված պալատականները, իսկ ցավոք սրտի ոչ մի ժամանակներում պալատներում առանց խարդավանք չի եղել։ Իսկ մարդը, որ մտնում է այդ խարդավանքի մեջ, ինքը ուզի-չուզի կորցնում է իր վեհ նկարագիրը, երբ որ Լեոնիդ Ազգալձյանին այդպես էլ 4 ղեկավարից ոչ մեկը կան չունեցավ արժանապատվություն, ներքին, չգիտեմ, ազնվություն, որևէ մեկը այդքան ընդ որում վերջի երկուսին անձամբ եմ ասել, ու անձամբ նամակով դիմել եմ, բայց այդպես էլ կոչումը չշնորվեց։ Իսկ իմ հոդվածի վերնագիրը այդպիսին էր. Պալատական որոշումներով չեն տրվում հերոսի կոչումներ։ Հերոսի կոչումը բոլոր ժամանակներում տալիս է ժողովուրդը, իսկ կնիքը այդ որոշման տակ դնում ժամանակ։ Լեոնիդը հերոս է եւ ձեր կոչման շնորը ընդամենը պալատը սրբագրելու ցանկություն էր։ Ընդամենը պալատը աղտից մաքրելու մեծ կամք էր, որը չունեցակ։ Նժդեն է չունի ազգային հերոսի կոչում։ Հիմա անկած ասում եք Նժդեի ֆաշիստ է, այ մանրապճեղներ, այլ ճիճուներ, ավելի վատ ամեոբաներ, միաբջիջներ։ Եթե որ դուք գոնե մի փոքր կհասկանաք, ինչ է վեհություն, Նժդեին չեք կարող հասկանալ, որովհետև Նժդեը այն ճանապարհն է անցել, որ իրեն հասկանալու համար գոնե այդ ճանապարհի վրա կանել, գոնե կրել ազգային գաղափարախոսության ինքնություն, ընդհանեն ինքնություն ունենալ, հետո գաղափարախոսություն արդեն ճանապարհ է։ Եվ այս պարագայում իրենք անզոր են հասկանալ այդ ինչ է Լեոնիդը։ Բայց Լեոնիդը մոնտեն, ել չեմ խոսում Նժդեի մասին, որ ինչ որ մեկը, ասենք, Կոմիտասը ժողովրդական արտիստ չէ։ Եվ բազում ժողովրդական արտիստներ, որոնք այսպես խոնարհաբար սпасել են, որ նախագահ շնոր կանի նաև իրեն տալու այդ շնորը, կոչումը, իր կրծքին էլ փակցնելու այդ շքանշանը։ Պետք էր վաստակել կոմիտասյան անմահությունը, որին ոչ մեկ խլել չի կարող։ Դե գնացեք խլեք կոմիտասից իր կոչումը եւ փորձեք մի փոքր մոտ կանել կոմիտասին, որ ձեզ ձեր կոչումներով հանդերձ շքանշանա խեղդ ձեր կրծքերը, կդնեն մի փոքր համատության մեջ։ Կոմիտասը ոչ մի կոչում, ոչ մի շքանշան, ոչ մի բան չուներ, կոմիտասը վարդապետ էր ընդամենը, բայց կոմիտասը աստվածն էր, հայոց շնչի, հայ հոգևոր մտքի, հայ հոգևոր ստեղծագործ մտքի մարգարեն էր։ Եվ դրա համար ընդամենը պետք է ոչ թե այդպես պալատական բնակալեզությամբ զբաղվել, Նժդեը կասեր, կգերադասեի Դիոգենեսի նման բավարարվել տակառով եւ ոչ Արիստիպոսի նման հացկատակ անել թագավորական սեղաններին։ Թագավորական սեղաններից փշրանք լափողները, լիզողները չեն արժանանալու, իրենք չեն կարող դառնալ կոմիտաս, որովհետեւ արդեն իսկ այդ գործընթացը, եթե անգամ իրենք հոգի ունեցել են, այդ գործընթացը սպանում է այդ հոգին։ Իսկ կոմիտասի հոգին սպանվում էր հոգեբուժարանում, երբ որ ինքը խենթ չէր, որտեղ մի քանի հայ հրահանգ ունեին ինչ-որ մի տերությունից նրան փակելու, որպեսի ցեղասպանության եւ այլ հետքեր ոչնչացվեն։
Եվ ամբողջ ազգից փող էին հավաքում, որ իբր կոմիտասին բուժեին, երբ որ կոմիտասը հիվանդ չէր։ Սա պատիժ է ազգին, որտև կոմիտասը նույնիսկ խնդրությունից չմահացել, որ արձանագրված փաստ է, կոմիտասը մահացել է հոգեբուժարանի այդ փայտյա հողաթափերից դուրս ցցված ժանգոտ մեխից ստացած արյան վարակից։ Մի ամբողջ ազգի կոմիտասը մեռնում է Փարիզում արյան վարակից ժանգոտ մեխից։ Սա դատավճիռ է, սա աշխարհի թուքն է մեր երեսին։ Եվ եթե կմաքրվենք դրանից, մենք նորից կհաղթենք։ Եթե մենք կմաքրվենք, որ նժդեհ է բանտում էր մահանում, եւ հայ փոխգնդապետը նստացնում էր բանի, չգիտեմ հայերեն ոնց է, կացարանի կամ կամերայի դիմաց, եւ որպեսի անցկից նայի եւ թույլ չտա 70-ամյա ծերունուն մեկ ակնթարթով աչք փակել եւ տանջի նժդեհին, հայոց հանճարը, հայոց հերոսը տանջվում էր հայոց բանտում ազգային անվտանգության, եւ ոչինչ չի փոխվել, ոչ ազգային անվտանգությունն է փոխվել, ոչ աշխատավորն է ընդեղի փոխվել, չգիտեմ ինչ կանով աշխատավորն, բայց ոչ էլ ազգի նժդեհն է փոխվել, նրանք կան, լինելու են, որտեւ թեկուզ մասնատված նժդեհի ոգին 1000 մարդու մեջ է, կոմիտասի հոգևոր հանճարը բոլորի մեջ է, եւ ով իր մեջ կգտնի ուժ առրեսվելու նժդեհին, կոմիտասին, մաշտոցին, նրանք հաղթելու են։ Մենք ոտք ենք կանելու եւ շատ ամուր ենք կանելու, եւ վայ նրան, ով այդ պահին ոտատակ ընկավ։ Թերևս այսքանից հետո կարող եմ ասել, որ վստահաբար մենք կվերագտնենք մեր մեջ ազգայինը եւ կհաղթենք։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Ձեզ շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք ազգագրական պարերի մասնագետ Գագիկ Գինոսյանի հետ։ Կհանդիպենք։